Տիրով քեզ ենք ներկայացնում մի պատմություն Խิกար իմաստունի կյանքից։ Նա ասորի էր։ Ապրել է մոտ 2500 տարի առաջ։ Այդ օրերից շատ ժամանակներ են անցել, սակայն շատ բան մարդու կյանքում մնացել է ամփոփող՝ Կարթագ եւ տեսնենք։ Որթյակիմ, քարերով ձեն քշիր այն շանը, որն իշտ տիրոջը թողել քո հետևից է գալիս, Խิกար իմաստուն։ 3 հարուստ։ 3 մարդ վիճում էին։ Չեն կարողանում որոշել, թե իրենցից ով է հարուստը։ Գնում են խիկար իմաստունի մոտ։ Մենք ասում են առաջինը. եկել ենք իմանալու, թե մեզանից ո՞րն է հարուստը։ Դու խոսիր, դիմում է խիկար իմաստունն առաջինին։ Ես ոսկու եւ արծաթի, արդ ու արոթի տեր եմ, իմ հարստությունը չափ չկա։ Դու ի՞նչ կասես, հարցնում է երորդին։ Դու ի՞նչ կասես, հարցնում է երկրորդին։ Ես այսինչ թակավորի զորապետ եմ։ Իմ թակավորից ես 3 անգամ հարուստ եմ։ Դուэл խոսիք տեսնենք դիմում է երրորդին։ Ես ասում եմ երրորդը։ Ո՞չ ոսկի ու արծաթ, ո՞չ արտ ու արոտոնը, ո՞չ էլ ուրիշ ունեցածք։ Ես գիտուն մարդ եմ։ Իմ ունեցած ճունեցածը գլխումս է։ Ձեր 3-ից ավելի հարուստ այդ գիտունն է։ Նրա հարստությունը ո՞չ կարող են զավթել, ո՞չ կարող են տեսնել։ Ասում է ղիկար իմաստունն ու նրանց վեճը լուծում։ Ինչու էին վիճում 3 մարտ, ինչ էր ընդում յուրախանչուրա, ինչպես լուծեց վեճը Ղիկարի מאստունը, ինչ սովորեցրեց մեզ այս զրույցը։ Բարոյությունն է՝ բնագրից ընտրիր գոյականներ եւ գرير աղյուսակի համապատասխան սյունակներում։ Ինչ սյունակում կգրենք՝ ոսկի, արծաթ, արդ, արոտ, հարստություն, ով սյունակում կգրենք՝ մարտ, հարուստ։ Թակavor, զորապետ, հիշում ես, առարգա ծույցտվող բարերը, այսինքն հնգոյականները, ծույց են տալիս antz, ով ովքեր ով, եւ իր ինչ-ինչ է։ Վարժություն 2. Օրինիր մի պատմություն նկարների շուրջ, որտեղ Երևանը խելքն ավելի կարևոր է, քան հարստությունը։ Քո գրած պատմության մեջ ընդգծիր antz եւ իր ծույցտվող բարերը։ Վարժություն 3. Աստ նկարի լրացրու խաչբառը։ Անցկացված ցունակում կկարտհացնի ինչ են ցույց տալիս այդ բառերը։ Այդ բառերը գրիր տետրում եւ որոշիր դրանց ընդհանուր անունը։ Իսկ բառերը ներկայացնում են մասնագիտությունները՝ վարորդ, բժիշկ, դասախոս, շինարար։ Փորձեք ինքնուրույն լրացնել աղյուսակը։ Յայ ժողովուրդը եւս ունեցել է նշանավոր արրակագիրներ։ Դու կճանոթանաս Մխիթար Գոշի եւ Վարդան Այգեկցու արրակներին։ Դրանք դիպուկ են ու սรามիտ։ Օկնում են լինելու բարի ու ազնի։ Պայքարելու ճարի դեմ։ Կարթանք։ Մխիթար գոչ՝ «Mi հրապուրվիր անկարելի բաներով, թե՞ չունեցած ա դալ կկործնես»։ Ճայը եւ Սագը։ Ճայը Սագին աղաչում էր եւ ասում. «Ես սևեմ, եւ բոլորն ինձ արհամարում են։ Խնդրում եմ, ինձ սովորեցնես, որ կեսպես սպիտակեմ»։ «Շատ լավ», - ասաց Սագը ինչպես միշտ լվացվիս ջրով ճայը լսեց ագի խորուրթը բայց լվացվելիս ընկնում էր նրա սև փետուրը եւ դարձյալ նույն գույնի մեկ ուրիշ փետուր էր գալիս ճայը կրկին գնաց ագի մոտ ու աղաչեց ագն ասաց նրան լվացվելու հետ մեկտեղ պետք է իմ լեզունը լսովորես որ կարողանաս ինձ նման լինել բայց ճայը չցանկացավ մորանալ իր լեզուն եւ մնաց նույն սևադեմ Ինչո՞վ է անհանգստացած ճայը եւ ի՞նչ խնդրեց Սագին։ Ճայը կարողացավ կատարել Սագի խորհուրդը։ Ինչո՞ւ։ Գրիր ճային եւ Սագին բնութագրող մեկական բառ։ Անուններ դիր առակի հերոսերին՝ ճային ու Սագին։ Վարժություն 1։ Ըստ նկարի պատասխանիր հարցերին։ Որին իր մի պատմություն եւ գրիր։ Որ գյուղում են երեխաները եւ ո՞մ հուշարձաններն են աիցելել։ Անոններ դիր երեխաներին։ Որ լեռն է Երևում հերվում։ Ինչ ցաղիկներ է տեսնում քո շրջապատում կան այդպիսի անուններ ունեցող մարդիկ։ Քո ստեղծած պատմությունից դուրս գրիր մարդկանց յուղի լեռան անունները։ Ինչու է սա այդ անունները գրել մեծատառով։ Որովհետև հատուկ անունները գրվում են մեծատառով։ Դու գիտես որ յուղեր շատ կան։ Դրանք ունեն մեկ ընդհանուր անուն՝ յուղ բայց դրանցից յուրաքանչյուրն ունի անուն, օրինակ, օշական, դրանք հատուկ անուններ են։ Վարժություն 2։ Շառունակիր՝ յուղ, օշական, ղառնի, բջնի, արզական։ Սար՝ Արարատ, արա, արագած, գետ՝ Հայաստան, դեբեդ, вороտան, մարտ, ուսուցիչ, վարորդ, բժիշկ։ Ձախ կողմում գրված են հասարականուններ, իսկ աջ կողմում դու գրեցիր հատուկ անուններ։ Ասացվածք. Իմ լեզվով խոսող օտարն ավելի լավ է, քան իմ լեզուն չիմացող ազգագիծը։ Դու երբևէ տեսել ես цаրի վրա աճած ձմերուկ։ Կարթա եւ կիմանաս թե ինչու ես տեսել։ Պետք չէ հավատալ նորամիտ բաներին։ Վարդան Այգեկցի։ Մարտը, Ընկույզը եւ ձմերուկը։ Մի մարդ ընկույզի цаրի մոտ ձմերուկեր ցանել։ Երբ βέρքը հասունացավ, մարդը նայեց մեծամեծ ձմերուկներին, նայեց цаրի մաներ ընկույզներին եւ ասաց. Տեր Աստված, ինչ որ ցտեցել ես, ամենը կարկին է։ Իսկ այս երկու պտուղն անկարք են, բանի նման չեն։ Մարդն ասում էր, որ ընկույզի տեղ ձմերուկ պիտի լիներ цаրին, եւ ընկույզը ձմերուկի թփի վրա։ եւ նա պարկեց цаրի տակ ու նայեց цаրին։ Անկարծ մի անկույս փոկվեց цаրից ուժգին դիպավ նրա ճակատին եւ ճակատը պատրաց։ Մարթը վեր կացավ տեղից եւ աղաղակեց։ Տեր Աստված, ինչ որ ստեղծել ես, ամենը կարքին է եւ կատարյալ։ Ով չահավանի քո ստեղծածը։ Նրա ճակատն իմից ված կլինի, որովհետեւ եթե անկույզի տեղ զմերուկ լիներ, պիտի սպաներ ինձ։ Ինչ ցանկացավ Մարթը։ Կարո՞ղ ես կրահել թե ինչու։ Ինչ պատահեց նրան։ Ինչ է սովորեցնում մեզ այս առակը։ Բարություն 1. Աջուձախ սյունակների հասarak գոյականները միացնելով կազմիր ու գرير բարդ բառեր։ Տղամարդ, ծիծեռնակաբերդ, ծառուղի, ճակատամարտ, ծաղկաձոր։ Բարություն 2. Դու տեսար որ քո կազմած բառերի մեջ կան հատուկ գոյականներ։ Շառունակիր ստանալ հատուկ գոյականներ հետեւյալ հասարակ գոյականներից։ Գանձասար, Կակհավաբերդ, Վարդաձոր, Աղավնաձոր, Ձորաբերդ։ Վարժություն 3։ Արտագրիր տեքստը ուղղելով սխալները։ Ես Վարդանը Տիգրանը Մանուշակը գնացինք Ծաղկաձոր։ Այս նախադասության մեջ բոլոր հատուկ անունները գրված են փոքրատառերով։ Պետք է դառնան մեծատառ։ Վարդան Տիգրան Մանուշակ Ծաղկաձոր բարերը։ Այնտեղ տեսանք Քեչարրիսի վանքը, այցելեցինք Օրբելի եղբայրների տուն-հանգարանը։ Այս նախադասության մեջ նույնպես բոլոր հատուկանունները պետք է գրվեն մեծատառով. Քեչարրիսի վանքը եւ Օրբելի եղբայրների տուն-հանգարանը։ Քեչարրիսը եւ Օրբելին պետք է գրվեն մեծատառերով։ Ճոպանուղիով բարձրացանք Թեղենիս սարը։ Թեղենից նույնպես պետք է գրվի մեծատարով։ Վարժություն 4։ Բնագրից ընտրիր այնպիսի բառ, որը սկսվում եւ վերջանում է նույն երեք տառերով։ Ինչպիսի բառ է դա։ Նույն եղանակով կազմիր դրա հականիշը։ Եկեք փորձենք։ Մեծամեծ։ Հականիշը կլինի մանը մունը փոքր։ Հետաքրքիր է։ Արցախում կամիсар, որի մեջ շատ غانձեր կան։ Արծաթ, ոսկի եւ այլն։ Դա մի սկական ᱜանձասար է, բայց այդ ᱜանձասարի վրա կա մեկ այլ ᱜանձ, ᱜանձասար վանքը, որը 1000 տարի առաջ է կառուցվել, ունեցել է հարուստ գրադարան։ ᱜանձասար նայժմ էլ Փառահեղորեն կանգնած է ᱜանձասարի վրա։ Վարժություն 5։ Գիտես որ գույցուն ունեն հայկական ցակոմ ունեցող բարեր, որոնք ոչ միལեսվող չեն թարգմանվում եւ հնչում են նույն ձեվով։ Օրինակ մածուն խաչքար այս պիսով մարթը մտածում է աստված տնորին ու ի՞նչ է կատարվում երբ խամին ներխուժում է անտար հրաչիկ սեվոյան անտարն ու խամին անտար ներխուժեց խամին սրընթաց կատաղած թափով ծայրից ծայր անցավ գետնին տապալեց ծառերը փտած եւ ինքն իր ուժով հբարթ պարծեցավ կգյարթեմ բոլոր ծառերը մեկ-մեկ ինչպես ջարթեցի այսօր շատերին Փող չմտածի 안տարը երբեք որ կդիմանայ իմ հարվածներին։ Անմիտ։ 안տարը հըբարձ շառաչեց։ Փտած ծառերն են լոքքես զոհ գնում։ Գիցիր որքան էլ ворնաս որ ու շաչես, կանաչ 안տարը կանգուն է մնում։ Հարցեր։ Ինչ արեց Քամին և ինչ պատասխանեց 안տարը։ Ինչու 안տարը չվախեցավ Քամուց։ Համեմատիր, ինչով է 안տարը տարբերվում միայնակ ծառից։ Հորինիր երկխոսություն միայնակ цаռի եւ քամու միջեւ։ Վարժություն 1։ Տղաներին անոններ դիր եւ հորինիր մի պատմություն նկարների շուրջ։ Արմանը ցանկանում էր ամբողջ գործը կատարել միանգամից եւ այդպես էլ չեր կարողանում։ Հայրը փորձեց սովորեցնել նրան։ Նրան տվեց մի ճախաբել եւ պատվիրեց կոտրել այն։ Արմանը որքան տանջվեց, չկարողացա։ Հայրը փորձեց օգնել նրան ասաց քանդիր ցախավելը փորցիր կոտրել 1-1 այդպես արմանը հեշտությամբ կոտրեց բոլոր ճողերը եւ հայրը նրան սովորեցրեց որ գործը պետք է անել մանր-մանր որըսի կարողանաս հասնել ավարտին վարժություն 2 գրիր թե ով կամ ինչը կարող են անել այս գործողությունները ամբողջ ծմեր արչը քնում է ворջում դերսակը թակavorի համար կாரեց գեստ Խամին սուլոցով ներխուժեց Անտար։ Վարժություն 3։ Վերագրիր հատկանիշներ Խամի եւ Անտար գոյականներին։ Ստացված բառակապակցությունները գրիր տետրում։ Ուժեղ Խամի, մեծ Անտար։ Վարժություն 4։ Դերային խաղով ներկայացրեք պատմությունը։ Վարժություն 5։ Այս հասարակականուններից ստացիր հատուկանուններ։ Դրանք օկտագորտի նախադասությունների մեջ։ Օրինակ Հասմիկը մտավ պարտես եւ քաղեց մի քանի հասմիկ։ Կորյունը հերոստացուցով դիտում էր կորյուններին։ Աստղիկը սիրում էր նայել երկնքի աստղերին։ Արևիկը մի մեծ արև էր նկարել։ Մեխակը խանութից գնեց մի քանի մեխակ։ Վարժություն 6։ Գրիր, թե ինչ ես տեսնում նկարներում։ Այսպես՝ շուն, շներ, ձուկ, ձկներ, սեղան, սեղաններ, цаր ծառեր вороշիր խմբերի ընթանուր անունները վարժություն 7 ընտրիր այն առածը որը ըստ քես արտահայտում է առակի հիմնական միտքը համեմատիր ënկերոջի հետ ինքը պստիկ լեզուն մեծ մեծախոսի ձեռքից բան չի գա կա, քամին փչի անտարը խշա քամին քարից բան չի տանի այս պիսով միասնությունը ուժը Հիշում ես բկլիկ ձկնիկը։ Նրա հեղինակն աթաբեկ Խանգոյանն է, որը շատ առակներ է գրել։ Կարթանգ դրանցից մեկը իևած, որտեղ ագրավը դաս է տալիս խոզին։ Խնգո ապեր։ Խոզն ու ագրավը։ Մի դարավոր կաղնոտակ, խոզը ագահ ու անհագ, այնքան կաղին զըղկտվեց, որ ցած ընկավ ու փռվեց։ Զարթնեց քնից ուտագից ծառը փորեց արմատից Ինչ ես անում այ անգետ ագրավն ասած վերևից Խաղ ես անում ծառի հետ քչորանա արևից Չորանում է չորանա Ինձ ինչ օկուտ զորանա Միայն կաղին ունենա ուտեմ ապրեմ գիրանա Այ ապերախտ կենթանի Ով քեզ նման վիզ ունի Իր քու իր աչքով չի տեսնի որ կաղինը հյութալի Լոկ այս ծառն է քեզ տալի Ագրավն ասավ խոզուկին, այն կախգլուխ կուզիկին։ Համեմատիր առակի խոզինջուղ կտրող տղայի հետ։ Երկուսն էլ անմիտ արարք են անում, չհասկանալով իրենց հասնելիկ վտանգը։ Ինչ է անում խոզը եւ ինչ դաս տվեց ագրավը։ Եթե խոզը չլսի ագրավին, ինչ կլինի։ Որ կենթանին քեզ դուր եկավ։ Ինչու։ Բնութագրիր խոզին, բնագրի խոսքերով։ Ինչ սովորեցիր այս առակից։ Ինչպիսի մարդ կան ծ է խորհրդանշում խոզը։ Նկարագրիր։ Խթից այն կողմը չտեսնել՝ դարձվածքը ապի մեջ։ Այս դարձվածքն ասում են այն մարդու մասին, որն անհեր attentes է։ Կարճամիտ։ Ի՞նչ մտածում իր արարքի հետևանքների մասին։ Իմ այն մտածում է, որ այդ պահին իր համար լավ լինի։ Իսկ թե հետո ի՞նչ կլինի, նրան չի հետաքրքրում։ Այդպեսի մի հերոսը մեր առագի խոզը, որն իրոք քթից այն կողմ չի տեսնում։ Նա չի հասկանում, որ եթե ցարի արմատները փչանա, ցարը կճորանա, եւ կաղին չի լինի, որ ինքն ուտի։ Վարժություն 1. Շարունակիր։ Դաշտ-դաշտեր։ Կաղին-կաղիններ, ցար-ցարեր, դուր-դռներ, լեր-լերներ, թրջուն-թրջուններ։ Ինչպես տեսար, ձախ ցյունակում գրված գոյականները ցույց են տալիս մեկ առարկա։ Դրանք եզակի թվով են։ Իսկ աջ ցյունակում գրված գոյականները ցույց են տալիս նույն տեսակի մեկից ավելի առարկաներ։ Դրանք հոգնակի թվով են։ Բառություն 2։ Բնագրից գտիր՝ տրված բառերի հոմանիշները։ Երախտամոռ, ապերախ, արտնանալ, քնել, անկույշտ, գոսթ նիայն լոկ պարանոց վիզ ջրալի հյութալի սապատավոր կուզիկ բաժություն 3 տրված բարերով եւ մասնիկներով ստացիր հոգնակի թվով գոյականներ քար քարեր մարտ մարտիկ կին կանայք պահարան պահարաններ իմաստուններ սրախոսներ զվարճախոսներ եղել են ու կամ բոլոր ժողովուրդների մեջ Հայըսել ունեցել են Խիկար անունով մի զվարթ մարդ, որի մասին գրել է գրող հուսիկ Խանդամուրը։ Նշանավոր ոչինչը։ Մի օր երբ Խիկարը աշխատանքից հոգնած цаրից ծվերիտակ հանգստանում էր Երևած գյուղապետը։ Դո՞վ ես։ Ինչացու ես, որ ինձ տեսնելիս տաղիցը դվեր չես կենու, ասաց գյուղապետը։ Ես ոչինչ եմ, պատասխանեց Խիկարը։ Ինչ է նշանակում ոչինչ բարձրեց գյուղապետը զարմացած ոչինչ նշանակում է ոչինչ իսկ դու ով ես գյուղապետին դիմեց ղիկարը ես այս գյուղի պետն եմ գյուղապետը իսկ ի՞նչ պիտի լինես եթե բարձրանաս խաղակապետ իսկ հետո նահանգապետ հետո իշխան հետո թակավոր իսկ այդ բոլորից հետո հետո ոչինչ ես այդ ոչինչն եմ ասաց ղիկարը որ իր աչկիցս դու արժանի ես արևի երես տեսնելու բարկացավ գյուղապետը այդ պատճառով էլ ственной տակ եմ նստել ասաց ղիկարը առած սան ինչքան էլ բարձր լինի վրայով մի նոր ճամփականցնի ժողովուրդը ծիծաղում է ինչպես ամեն մի ժողովուրդ հայ ժողովուրդը եւս ունեցել է եւ ունի շատ սրախոս ու զվարճაბան մարդիկ եթե ուրախadir ես կտեսնես որ քո կողքին էլ կան նրանք Այս դիժերում կներկայացնենք մի քանի հայտնի զվարճախոսների կատակներ։ Ինքնուրեն կարդա դրանք՝ ուրախ եւ զվարճ եղիր, փոքրիկ բարեկամ։ Պլոպուգին եւ Մելիք Շահնազարը։ Ավանդություն։ Մելիք Շահնազարն ուզում է խոսքի մեջ ինձ հաղթել։ Մի անգամ Մելիքի ներկայությամբ գյուղացիներին ասած Պլոպուգին։ Չգիտի որ ես նրան կտանեմ աղբյուր ու ծարավ հետ կբերեմ։ Դոբես, որ ինձ տանես աղբյուր ցարավ հետ բերես, չես կարող, - ասաց Մելիքը։ Կարող եմ։ Չես կարող։ Լավ, արի գնանք։ Բայց եթե ես աղբյուրից ջուր խմեցի, ապա կհրամայեմ, որ գլուխդ կտրեմ։ Գնանք համաձայնեց պուղին։ Երբ Մելիքն ու պուղին հասան աղբյուրին, պուղին ասաց. Մելիք, մենք վկա չունենք, որ եթե հիմա դու ջուր խմես, ով կհաստատի, թե խմելես։ Դու կասես խմել եմ, ես կասեմ՝ չես խմել։ Ավելի լավ է մի վկա բերենք։ Ճիշտ էս համաձայնեց Մելիքը։ Եվ Մելիքն ու Պուղին վերադարձան վկա կանչելու։ Երբ հասան մարդկանց, նրանք հարցրին. Հա, աղբյուրի ջուրը ծառն էր։ Պուղին ճթողեց, որ խմեմ, խոստովանեց Մելիքը՝ եկել ենք վկա տանելու։ Որ ասացի կտանեմ աղբուր ծառավ հետ կբերեմ, ծիծաղեց Պուղին։ Ժողովուրդն էլ նրա հետ։ Պոլոզ մուկուջ, գյումրի։ Մուկուջ աղբեր տղա ունեցա անունն իշտնեմ պոլոզ մուկուչին եմում հարեվանը մուկուչ դիր յա հբեր ախրիդի քո անունն է բան չկա ես համ պոլոզ եմ համել մուկուչ տղա թե չանուն չունի գինոս մի մեծահարուստ հարցրեց գինոսին ինչպես ես լավ եմ <body> ինչպես ես ոչինչ չի լինի իմ լավը տամ քեզ քո ոչինչ տասից տխուր սրամտեց գինոսը հորիզոն Մեկը հարցրեց հորիզոնին՝ Ձեր դեմքն ինձ ցանոթ է, միտեղ տեսել եմ։ Հորիզոնն ասաց. Ինձ էլ տեսած կլինեք, ես միշտ դեմքից ետեմ լինում։ Թորնիկն ասաց. Պապիկ, այսօր 5-ի ցանած եմ ցածել։ Հորիզոնն ասաց. Նայած ինչ կան են հանել։ Ջղեր խաչիկ։ Ջղեր խաչիկը Երևանում բարձրանում է ավտոբուս ուoverlineվում ուղևորներին։ Բարի լույս, ավտոբուսի ճոգորդ ոչ ոք չի պատասխանում։ Յա, չեղնի տրոլեիբուս եմ նստել, զարմանում է ճղերը։ Ռուբեն։ Ռուբենը մի օր հարևանի տղային ասում է. վազիր աշոտ քերուտուն, ասա որ շտապ կանչում է։ մոտո անստեմ, չգծի, Շան մոտո ո՞նց ասեմ, որ չկծի։ Շանտեղ մի դիր։ Աշ փնտրելը։ Մի մարդ է լինում, էս մարդն իրեշը կործնում է։ Տղայի հետ գնում է էշը փնտրելու։ Հայրը մի կողմում է ման գալիս, տղան՝ մյուսը։ Ասմարտը շատ է ման գալիս ու տեսնում տղան եկավ։ Տղան ասում է. «Այ հայր գտել եմ, արի գնանք տուն»։ Հայրն ասում է. «Հա, ապրես տղա ջան, դու գնա տուն, ես մի երկու փուճուր ձորն եմ մնացել մանգամուգամ»։ Որս վարճախոսությունը քեզ ավելի շատ դուր եկավ եւ եկ ինչու։ Որ հերոսի դերում կցանկանայիք լինել՝ պատճառաբանիր։ Օրինիր մի զարճալի պատմություն՝ պատմիր ընկերոջդ։ Անկերոջդ հետ մնջախաղով ներկայացրու քեզ դուր եկած պատմությունը։ Այս պիսով, հումորով, ժպիտով, ծիծաղով վերաբերվիր անկերոջդ կտակներին եւ դուэл սովորի վայելուչ կտակել։ Ստուգիր ինքդ քեզ։ Ինչ ես կարծում։ Ինչու շատ վաղուց ստեղծված առակներն ապրում են ոչ միայն այսօր։ այս։ Որոշիր, ո՞ր նկարը, ո՞ր առակից է եւ այդ առակի համար ընտրիր համապատասխան նիշը։ Մենք Արդեն կարդացին կարակները։ Կարծում եմ նկարների նայելով ինքնուրույն կկարողանանք պատասխանել։ Պետք է մերձավորներին խորուր տալ մաքուր սրտով, եւ ոչ թե սեփական շահի համար։ Նախ մտածիր, հետո խոստացիր։ Համեստությունը զարթարում է մարդուն։ Որիշի հ Acoust թակնելով ուրիշ չես դառնա։ Աստուծո ստեղծածը կատարյալ է։ Մի կտրիր այն ճյուղը, որի վրա նստած ես։ Վարժություն 3 ձախ սյունակում տրված հատկանիշները վերագրիր վերևի տողում գրված գոյականներին հատման տեղերում գրված տառերով կկարտաս մի բառ ի՞նչ է սովորել այդ բառի մասին խիկարի մաստուն հուսիկ խանդամուր գրող անհակ խոզ yezopostruk sevadem chay նշանավոր ոչինչ པարծենկոտ ակլոռ Վերևի տողում գրված գոյականները խմբավորիք հատուկ եւ հասարակ գոյականների։ Հատուկ գոյականներ են Հուսիկ, Խանդամուր, Ղիկար եւ Եզոպոսը։ Հասարակ են՝ խոզը, ոչխինը, ճայը եւ ակլորը։